Հունվարի 22-ին Ֆրանսիայի Ստրասբուրգ քաղաքում իր աշխատանքն է սկսելու Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիայժողովի ձմեռային նստաշրջանը։ Ձմեռային նստաշրջանի ժամանակ կընտրվեն ԵԽԽՎ-ի նոր նախագահը, մարդու իրավունքների հարցով նոր հանձնակատարն ու մարդու իրավունքների Եվրոպական դատարանի դատավորը։ Հակամարտությունները և դրանց հումանիտար հետևանքները թեմայով նիստում քննարկվելու են փախստականների և հարկադրաբար տեղահանվածների իրավունքների հետ կապված հարցեր։ Բացի պատգամավորներից, ԵԽԽՎ-ի նստաշրջանի մասնակցող ադրբեջանական պատվիրակության կազմում ներառված կլինեն նաև իրավապաշտպաններ։ Նրանք կբարձրացնեն Հայաստանի կողմից գերության մեջ պահվող Դիլգան Մասկերովի և Շահբազ Գուլիևի ազատման հարցը։ Ադրբեջան չնգրշ սեսիասնեն ահեմիատի։ Մեզ համար ԵԽԽՎ ձմեռային նստաշրջանի կարևորությունը կայանում է նրանում, որ մենք կարողանում ենք օրակարգ բերել Լեռնային Ղարաբաղի հակամարտության և դրա հումանիտար հետևանքների հետ կապված հարցեր։ Մենք խոսելու ենք ադրբեջանցի փախստականների, հարկադրաբար տեղահանվածների, ինչպես նաև Շման գծի մերձակա բնակավայրերում բնակվող մարդկանց խախտված իրավունքների մասին։ Փորձելու ենք օրակարգ բերել նաև ադրբեջանցի գերիներ Դիլգան Մասկերովի և Շահբազ Գուլիևի ազատման հարցը։ Այս ուղղությամբ արդեն որոշ աշխատանք է կատարվել։ Ինչպես տեղեկացնում են հայկական զանգվածային լրատվամիջոցները, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիայժողովի ձմեռային նստաշրջանին կմասնակցի նաև Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը և հունվարի 24-ին հանդես կգա ելույթով։ Եթե Սերժ Սարգսյանի ելույթի ժամանակ ԵԽԽՎ ներկայացուցիչները, հատկապես ԵԽԽՎ-ում արտասահմանյան երկրների պատվիրակությունների անդամները նրան գերիներին ազատ արձակելու կոչ անեն, ապա դա կարելի է մեզ համար հաջողություն համարել։ Դրանով ադրբեջանցի գերիների հարցը կընդգրկվի ձմեռային նստաշրջանի օրակարգում։ Իրավապաշտպան Ահմեդ Շահիդովը նշում է, որ այդ կապակցությամբ արդեն բանակցություններ են տարվում ԵԽԽՎ-ում մի շարք երկրների պատվիրակությունների ղեկավարների հետ։ Նրանք տեղեկացվել են Դիլգան Մասկերովի և Շահբազ Գուլիևի գերեվարման մասին, որոնք իրենց հարազատ Քելբեջար էին մեկնել հարազատների գերեզմանները տեսնելու համար։